Էլ սենց բան չպետք է լինի։ Քեզ ով կզանգի, ինչ կխնդրի, ինչ կասի, ինձ չի հետաքրքրում։ Իմ ու Սոնայի հարաբերությունների մեջ էլ չխառնվես։ Մենք մեր գործերը, նույնիսկ ամենալավ նպատակներով։ Եղավ, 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 Սուրեն ջան, եղավ, բայց մի բան լավ իմացի։ Լևոնի ինչ հարցով էլ զանգի, Լևոնի համար ամեն ինչ անելու եմ ու Լևոնին օգնելու եմ։ Էդ էլ դու իմացի, եղավ։ Բարի գիշեր։ Լավ կլինի, մի նեղվի։ Ես գիտեի, որ Սուրենը Դավիթի մասին լսի սենց ալինելու։ Ոչինչ, կանդարտվի կհասկանա։ Սուրենը երբեք չի հաշտվի այն մտքի հետ, որ հենց Դավիթն է իրան օգնել։ Ինչ անեի, չասեի, ինչ լինում էր լիներ։ Ես քեզ բան չեմ ասում, պապճան։ Սուրենը իրեն մեծ մարդու պես չի պահում։ Կներես, որ ասում, ես չեմ ուզում նեղացնել քեզ։ Ես քեզնից չեմ նեղանում, պապ։ Առավոտյան կգա քո հետևից։ Բայց տեսնում եմ, չես ուզում գնալ։ Բայց… Ոչ մի բայց, չես ուզում։ Սուրենը սիրում է ինձ, պապ։ Վերջացրու, բալես, դա հիմար արդարացում է։ Ես քեզ հենց հարսանիքի օրը պիտի տուն բերեի։ Սխալ եմ արել։ Պապ, հավատա, ինձ այնտեղ չեն նեղացնում։ Բալես, ես կուր չեմ, տեսնում եմ, որ դու դժբախտ ես։ Հարցը որ Սուրենի պարտ կնա, ոչ էլ Սուրենի խանդը։ Ամեն ինչ կարելի է լուծել, եթե մարդիկ սիրում են միմյանց։ Հա, Սուրենը սիրում ա քեզ, բայց դա չի օգնում, որ դուք իրար հասկանաք։ Ու կրկնում եմ, նա իրեն մեծ մարդու պես չի պահում։ Ու հիմա էլ ես չեմ ուզում, որ դու հետը գնաս։ Մենակ ես։ Հաբա ում հետ։ Այդ կինը չեկավ, հա։ Մամ, գնում եմ քնեմ։ Էդ ինչ աղջիկա, ուրեմն հենց պրոբլեմ ունենք, թողնում ենք ու գնում, հա։ Ինքը չի գնացել, վաղը գալու է։ Էդ ինչ աղջիկա, չհասկացա ես, այն մութ ու ցուրտ տարիներին հորիցդ մի մետր հեռու չէի գնում, ես էլ կարող էի գնալ հորս տուն, չէ։ Ես այդ պատմությունները անգիր գիտեմ։ Մեկ լավ բան չարեց։ Պաշտպանում եք, դու էլ հերդ էլ պաշտպանում եք։ Մամ, չես ուզում գնաս քնես։ Ես, ես չեմ կարողանում քնել, ես չեմ կարող գլուխս հանգիստ բարձին դնել։ Այդ պրոբլեմը ոնց է լուծվելու։ Ուրեմն հերդ պիտի տանի, փողը մուծի, ու սենց դատարկ մնանք, հա։ Չէ, մամ, պետք չի, որ այդ փողը պապան տա։ Ես պիտի գնայի ոստիկանություն։ Ինչ ես խոսում։ Հա, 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 ու կգնամ։ Մամ, ուրեմն ուշադիր լսի, տենց բան չես անում։ Ինչի, կգնամ ոստիկանություն ու կասեմ, որ սոսը վերցրել է այդ փողը ու գնացել է, թող սոսին բռնեմ։ Դու ինչի պիտի սոսի փոխարեն փակես այդ փողերը։ Մամ, նորից եմ ասում, տենց բան չես անում, ոչ մի ոստիկանություն։ Մա ինչ, ինչ պիտի ինքը փողը տանի, մենք էլ փողը փակենք։ Հենց վաղն էլ կգնամ։ Ալո։ Ես քնած ճես։ Չէ, դեռ չեմ պարկել։ Ոնց ես։ Նորմալ։ Առավոտը երբ գամ քո հետևից։
Չգիտեմ։ Կոնկրետ ժամ ասա, որ գամ պատրաստ լինես։ Ես մի օր էլ կուզեի մնայի։ Ինչի համար։ Դե պապաս։ Դե եթե հերոսը հարցերը լուծել այլի չկարիք կա, որ մնաս։ Պապա տանանգստանում էր, որովհետև այս հարցերը լուծված չէր, մտածում էր վտանգավոր ա քո մնալը։ Հիմա ինչ կարիք կա։ Ուզում եմ մնամ։ Չես ուզում մեր տուն գաս։ Սոն, հիմա ինձ կոնկրետ ասա, դու ուզում ես մի օր ավել մնաս ձեր տանը, թե ընդհանրապես չես ուզում ստեղ գաս։ Չեմ ուզում գամ։ Ես գիտեի, որ Սուպերմենը խոստացել է, որ… Հերիքա, Դավիթը ստեղ կապ չունի։ Ես վաղը կգամ քո հետևից ու մենք միասին կգանք ստեղ։ Դու դեռ իմ կինն ես ու ամեն ինչ ստեղ ա որոշվելու։ Չեմ գալու, Սուրեն։ Կներես, բայց չեմ գալու։ Հիմա դու այսօր գործի չես գնալու։ Կգնամ, բայց ուշ։ Ինձ էլ հանել ես տնից, որ չփակվեմ սենյակում։ Ա, չեմ ուզում սենյակում մենակ մնաս, դուրս չի գալիս, որ փակում նստում ես քո համար։ Հետո ես ուզում եմ, որ դու հավատաս, որ ես չեմ գժվել։ Բայց ո՞վ ասել, որ դու գժվել ես, հա։ Ինչ ես ես ուղեղդ մցնում ամեն անգամ։ Ինչ բաներ ես խոսում։ Ես քո հայրն եմ, քո կողքն եմ ուզում լինեմ, հոգ տանեմ քո մասին, քո համար։ Տղես, եթե մի օր ես վատ լինեմ, իմ կողքը չես լինելու։ Կլինեմ։ Ապրես։ Ռուփ, ո՞նց ես։ Ամեն ինչ լավ ա։ Հա, վերս բան չկա, վերկաց։ Ես վեր մերը։ Պապան ճիշտ է, այսպես ավելի լավ է ու առաջին հերթին Սուրենի համար։ Ես մեծ սխալ գործեցի, բայց ավելի լավ է հիմա հետ կանգնեմ, այսպես բոլորս տառապում ենք։ Ես ինչ էր։ Ես էլ չգիտեմ, Ռուբ։ Ես հաստատ քո ու Օհանի գործերի հետ չէ կապված, պապին, որ ասում էր։ Ինչ էր ասում։ Դե որ… որ Օհանը սխալ ուղու վրա է ու դու չպետք է իր հետ աշխատես։ Ասիրում, ես չեմ ուզում, որ դու Օհանի մասին վատ մտածես։ Ախր ոչ չմտածեմ, որ նոր մեր վրա կրակում էին ու դու գիտես ինչ կարար լիներ մեր հետ։ Ռուբ, իրականում ես էլ չգիտեմ ինչ ա կատարվում, բայց մենք երկուսով պիտի զգուշ լինենք, լսեցիր։ Հա, բայց ասա, որ այլ նման բան չի լինի, նման բան չի լինի քո հետ, մեր հետ։ Ես չեմ կարող խոստանամ, բայց կաշխատեմ, որ այլ նման բան չլինի։ Չէ, ուզում եմ, որ դու խոստանաս։ Խոստանում եմ, բայց հիշում ես, որ պապիկին ոչ նման չենք ասում, լսեցիր, չեմ ուզում, որ վախենա։ Լավ, լավ։ Գնացիք։ Ինչի համար ես եկել, Սուրեն։ Եկել եմ քո հետևից։ Մենք խոսեցինք ու ես ասացի, որ չեմ գալու։ Սոն, դու իմ կինն ես ու մտածում ես, մենք սենց հեռախոսով պիտի բաժանվենք, թող ներս գամ խոսենք։ Սոն, ես այնքան վատն եմ եղել, որ սենց պիտի հեռախոսով ասես, որ բաժանվում ենք ու վերջ, հա։
Ներս արի։ Սոն, ես հասկանում եմ, որ ես վերջի օրերը շատ լարված էին, բայց ամեն ինչ կանցնի, վերկաց արի տուն գնանք։ Չեմ գալու, կներես, բայց չեմ կարող։ Ինչի, ինչ նա խանգարում կամ ով ա խանգարում։ Դու ես խանգարում, Սուրեն, դու երբեք չես կարողանում կառավարել իրավիճակը, դու չես կարողանում ոչ մի բան կշռադատել, դու ոչ մի բան չես լսում, բավականամի բանից նեղվես ու վերջ, իսկ ես չեմ կարող այդպես։ Մենք ոնց որ նորից կամաց-կամաց անցնում ենք Դավիթի թեմային։ Լսի, ինչ կապ ունի ստեղ Դավիթը։ Հերիքա, հանգիստ թող Դավիթին, ես քո մասին եմ խոսում, դու Դավիթի, դու գոնե քեզ կողքից լսում ես։ Սոն, ես արդեն չգիտեմ, կներես, ես… Ինչքան կարելի ասեմ, Սուրեն, ես հասկանում եմ, ես քեզ տանջում եմ, դու հանգիստ չես գտնի ինձ հետ, ու նույնը ես, մենք միասին երջանիկ չենք ու չենք էլ լինի։ Ամեն ինչ արջևում է, ամեն ինչ լավ կլինի, կտեսնես։ Չէ, Սուրեն, մեզ հետ միասին մեր ծնողներն էլ են տանջվում, իմ արած մի սխալի պատճառով հիմա այնքան մարդ է տառապում, որ միակ ու ճիշտ ելքը բաժանվելն է։ Ես հասկանում եմ, որ դու չես կարողանում մամայիս հետ, այսինքն որ մամաս շատ ծանր բնավորություն ունի ու իսկականից իր հետ դժվար է, ես դա գիտեմ, բայց եթե դու ուզում ես, մենք կառանձնանանք, կգնանք առանձին կապրենք։ Ելքեր մի փնտրի, Սուրեն, հարցը Դավիթը չի, հարցը քո մաման չի, հարցը ես եմ ու դու, մենք միասին չենք կարողանում ու պետք չի, որ տարիներ վատնենք, որ հասկանանք այդ ամենը։ Սոն, խնդրում եմ։ Չէ, Սուրեն, ես եմ խնդրում, ես շատ երկար եմ մտածել ու միակ ելքը ես ա, հիմա խնդրում եմ նենց մի արա, որ ես ինձ ավելի վատ զգամ։ Չէ, Սոն, ես ես մտքի հետ չեմ համակերպվի։ Ստիպված ես։ Ես քեզ երբեք բաց չեմ թողնի, Սոն։ Խնդրում եմ, գնա, Սուրեն, ես քեզ լսեցի, հիմա խնդրում եմ, գնա։ Սոն… Գնա, Սուրեն։ Ինձ նայի, նայի ինձ։ Սուրեն, ես քեզ շատ եմ խնդրում, գնա։ Հարկուլ, բարև։ Բարև, Տիգրան ջան, ինչ լավ արեցիր եկար, ներս արի։ Զանգել էի, Հարկուլ ջան, ինչ ա պատահել։ Հա, զանգել եմ, հիմա մի բան ենք խոսելու, բայց ես խոսակցությունը մեր մեջ եմ անալու, հա։ Հարց չկա, Հարկուլ ջան, ասա տենամ ինչ ա եղել։ Սուրենս փորձանքի մեջ ա ընկել։ Սուրենը, չեմ հավատում։ Բա ով կհավատա, որ Սուրենը կարող է պատմության մեջ հայտնվի։ Դե բոլորի հետ էլ կարա լինի, դու ասենա միչա պատահել։ Ուրեմն Սուրենս ընկերոջ հետ գնացել, երկու տղաներից պարտքով փողա վերցրել, գործի մեջ դնելու համար, հիմա այն ընկերը գումարը վերցրել, փախել է, այն երկու տղերքն էլ Սուրենիս կոկորդին նստած իրանց փողն են ուզում։ Պարզ է, հիմա ով ա տենց բանանում, որ Սուրենը արել ա, ով ա այդ ընկերը, Հարկուլ։ Չէ, դու ինձ ճիշտ հասկացի, այդ հսկայական գումարը, հիմա այդ տականքը, այդ գումարն առել, փախելը, մենք էլ պիտի աշխատենք, որ այդ պարտքը փակենք, բայց այդպես բան թույլ կտամ։ Խնդրում եմ, Սուրենս ասելա, որ որևէ մեկին չդիմեմ, ոստիկանություն չզանգեմ, ինչ որ անում ես անձայն արա, կկարողանաս այդ ամենը անել։ Մենք ամեն ինչ կարանք անենք, դու ասա տենամ այդ ընկերը ով ա։ Այդ ընկերոջ անունն էլ գիտեմ, ազգանունն էլ գիտեմ, հեռախոսի համարն էլ ունեմ, մոր աշխատանքի տեղն էլ գիտեմ, ասում ես կկարողանաք, հա։ Մենք ամեն ինչ էլ կարող ենք։ Տիգրան ջան, շատ եմ խնդրում, միայն առանց աղմուկի, հա։ Եղավ,
Լավ, ես գնամ, երկար չեմ կարա մնամ, եթե ինչ-որ մի բան պարզեմ, կզանգեմ։ Տիգրան, եթե նորություն իմացար, անպայման կապի մեջ կլինես։ Անպայման, դու մի անենք լաց։ Ինձ հետ, շատ լավ։ Որ գիճանը, գնացի ես, պերցում։ Ուրիշ ետ չկա, բահում ենք չի կպակել ուրիշի փողերը, դե հիմա թող տեսնեն։ Ես ուզում էի Սոնայի աչքին բարձրանալ, ուզում էի տեսնի, որ ավելին կարամ, որ երեխա չեմ։ Դավիթն ամենտեղ հայտնվում է ու ամեն ինչ փչանում է։ Սոնայի համար ինքը միշտ բարձր է, հերոս է, լավ գործ ունի, լավ շրջապատ, կարում է հարց լուծի, կայացած է։ Իսկ ես կուրսեցի տղա եմ դեռ, ուսանող։ Ես դեպքից հետո էլ ավելի փչացավ ամեն ինչ, բայց ես չեմ հանձնվի, Սոնան իմնը, իմ կիննը, ու չի կարա ամեն ինչ սենց անիմաստ վերջանա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարծում եմ ներկայանալու կարիք չկա։ Համեցեք։ Հիմա ինչի համար ես եկել Սուրեն։ Մենք չենք վերջացրել, մենք պետք է խոսենք։ Մենք ամեն ինչ խոսեցինք ու քննարկեցինք, ես էլ չեմ ուզում ոչ խոսեմ ու ոչ մի բան չեմ ուզում լսեմ, խնդրում եմ հանգիստ թողեք Սուրեն։ Չէ, չէ, սենց չի լինի։ Սոն, մի քանի օրվա համար էինք ամուսնացել, հա՞, ուզում ես չպայքարենք, ուզում ես ես հիմա թողնեմ գնամ, մտածեմ, որ կինս կողքից չի, իբր ոչինչ չի եղել, հա՞, երազեր ես ամեն ինչը։ Իսկ ես թվում ինձ համար հեշտ է, քո կարծիքով հեշտ է 22 տարեկանում բաժանված կին լինել։ Ես շատ դժվար եմ կայացրել ես որոշումը Սուրեն, բայց ես գիտեմ, որ ճիշտ է սա։ Սոն, խնդրում եմ, արի պայքարենք, արի փրկենք, քանդելը հեշտ է, քանդելը միշտ էլ կարող ենք, փրկելն է դժվար։ Ինձ պետք է, որ դու հիմա իմ կողքին լինես։ Մենք արդեն փորձել ենք։ Չէ, Սոն, մենք չենք փորձել, հիմա ամենաբարդ բանն է, ինձ մենակ մի թող, խնդրում եմ, հիմա ինձ մենակ մի թող։ Սենց արդար չի Սուրեն, դու հիմա նենց բաներ ես ասում։ Սոն, հիմա իմ կյանքում ամեն ինչ խառնվել է իրար, այս դեպքերը, այս գործերը, մի խոսքով ամեն ինչ խառնվել է, հիմա ինձ պետք է, որ դու իմ կողքին լինես, խնդրում եմ, արի գնանք։ Ես չեմ հավատում, որ հնարավոր է ինչ-որ բան փոխել, հասկացի Սուրեն, եթե գոնե մի փոքր շանս լիներ, բայց չկա։ Հավատա ինձ ու վստահի, վերջի անգամ։ Բայց… Սոն, վերջին անգամ, եթե հանկարծ մի անգամ էլ դու ուզենաս բաժանվես, խոսք եմ տալիս, քեզ բաց կթողնեմ։ Խնդրում եմ Սոն, խնդրում եմ, արի գնանք։ Եվ ինչով եմ արժանացել նման պատվի։ Գիտեք, ես որոշում եմ ինչ-որ ելքեր փնտրել այս հարցում, բայց… Այո, այո, դուք միշտ ձեր որդուն կեղտոտ գործերից ազատել եք նման ելքերով, ու հանկարծ բոլոր դռները փակվում են։ Դուք ճիշտ եք։ Գիտեք, Վահրամը այս գործում անմեղ էր, եւ ես ուզում էի ավելի արագ այս հարցը լուծել, բայց հավատացնում եմ ձեզ, շատ ազդեցիկ մարդիկ կարողանում էին անընդհատ բոլոր դռները փակել իմ առաջ։ Պարոն Արամյան, ուղիղն ասեք, ինչու եք եկել։ Սրանից ուղիղ ոնց ասեմ, ասում եմ, դուք կարողացաք ամեն ինչ անել, դեմ գնալ շատ ազդեցիկ մարդկանց ու այս խնդրին ճիշտ լուծում տալ։ Պարզ է, ինձ համար միևնույն է, թե ով է կասկածյալը, ով մեղադրյալը և ով տուժողը։
Ես ընդամենը իմ աշխատանքն եմ կատարել, որ կատարում եմ շուրջ 20 տարի, այնպես որ ոչինչ չի փոխվել։ Այո։ Մեր օրերում արդարության հաղթանակը շատ դժվար բան է դարձել։ Դա միայն նրանց համար, ովքեր ապրում են այդ արդարությունը աղավաղելով և բռնաբարելով, պարոն Արամյան։ Լավ, համարենք, որ ես ձեր վիրավորանքը չհասկացա։ Այսպես թե այնպես դուք շատ մեծ գործ եք արել իմ տղայի համար, որի համար ես իմ շնորհակալությունն եմ ձեզ հայտնում։ Ես անշնորհակալ մարդ չեմ։ Շատ իզուր եք եկել։ Ես իմ աշխատանքն եմ կատարել, որի համար պետությունը ինձ վարձատրում է աշխատավարձով, ոչ թե շնորհակալություններով։ Դե ես կարող եմ իմ շնորհակալությունը աշխատավարձի ձևով հայտնել ձեզ։ Դու քեզ ում տեղն ես դրել։ Չես մտածում, որ կարող ես առնել ում ուզես և ինչ ուզես։ Գիտեք, ես սովոր չեմ, երբ իմ առաջարկներին այդպես են արձագանքում։ Ամենայն դեպս դուք իմ տղայի հանդեպ շատ լավ եք վերաբերվել։ Ես չեմ եկել էստեղ, որ ձեզ վիրավորեմ։ Դուք ինձ չեք էլ կարող վիրավորել, ինքներդ ձեզ եք վիրավորում, այնպես որ բարի ճանապարհ։ Երևի դուք էլ ձեր պատճառներն ունեիք այսպես վարվելու համար, բայց… Քաղաքացի, ես շատ գործ ունեմ։ Ինչ արած, մնաք բարով։ Գնաք բարով։ Սրանք իրաց աստծու տեղ են դրել, չեմ հասկանում։ Դի լակոտի բանտում պտասնեի, որ սողալով գայիր ոտերս։ Ինչ ես հետ կան գրում, չես կարող զանգես զանգով ասես։ Չէ, չեմ կարող։ Ինչի՞։ Դու ոչ մի վատ բան չես անում, ամուսնուտ գնում ես ամուսնուտ տուն։ Պապան անհանգիստ է, որ… Որի հետ ես։ Սուրեն ինքը պատճառներ ունի։ Փաստորեն պապա չի ուզում, որի հետ գաս։ Սուրեն, խնդրում եմ, մի սկսի նորից։ Սոն, ձերոնք չեն ուզում, որ գաս հետս։ Վերջ, գնացինք։ Մենակ թե ամեն ինչն ենց անել, որ Սուրենես չի մանա, չի հասկանա, որ իր լավի համար եմ արել։ Հա, բայց ես գիտեմ, որ ես ճիշտ եմ, ու վերջ, հա, ես ճիշտ եմ։ Սոնա, ես դուրը թակում եմ չես բացում։ Պապ ջան, ես Սուրենի հետ վերադառնում եմ իրենց տուն։ Գիտեմ, որ չես հասկանա ու չես համաձայն ինձ հետ, բայց այսպես ճիշտ է, համենայն դեպս հիմա։ Սուրենը շատ ծանր վիճակում է ու ես չեմ կարող հիմա նրան մենակ թողնել։ Ամեն ինչ կարքին է։ Ես ուզում եմ իմանաս, որ ես իմ ցանկությամբ եմ գնում, Սոնա։ Պաստորեն Սուրենը եկիլա, համոզելա, նորից խոստացելա, որ ամեն ինչ լավ կլինի ու գնացել։ Լևոն, դու մոռացել ես, որ Սոնան ամուսնացել է, որ ընտանիք ունի։ Ընտանիք քանդելը հեշտ բան չի։ Այդա մի բան, որ չգիտես, մի խոսի։ Ինչը չգիտեմ։ Սոնան է տանը, երջանիկ չի։ Երբ էստեղը, ուրախ, զվարթ Սոնանա, հենց գնալու պարն է գալիս, մռայլվում է, համարյան լացելով է գնում։
Չես նկատել? Ամեն ինչ էլ նկատում եմ. Բայց ինչ անենք? Վերցնենք երեխուտու նկանենք? Հա, Լևոն? Համնայն դեպս ինքը իր ցանկությամբ ա գնացել. Եթե ինքն իր ցանկությամբ ա սխալ անում, դա չի նշանակում, որ դա արդեն սխալ չի. Չգիտեմ. Չգիտեմ ինչ անենք, Լևոն. Եթե չգնար, առաջվա նման ամեն ինչ կլիներ. Մեր աղջիկը մեր տանը, մեր կողքին, բայց եթե իրա ոտքով ա գնացել, Լևոն, հոչեն գնազորով հետ բերենք. Բա ինչի չեր զանգել, ինչեր նամակ գրում? Որովհետև համոզված էր, հենց ձայնս լսի, էլ չի գնա Սուրենի հետ, չեմ թողնի, կասե որ սխալ ա անում, դե ինքն էլ գիտեր, որ գնալը սխալ ա. Լևոն, լավ, հանգստացի, հետը կխոսենք, կիմանանք ինչ է այդպես արել։ Հանգստացի, հանգստացի, սխալը սխալի հետևից ա անում։ Սոն, չես գալիս մեր հետ նստես։ Չէ, ինձ լավ չեմ զգում։ Ինչի լավ չես զգում։ Չգիտեմ, գլուխս ցավում է։ Որ ձեր տանն էիր, էլի ցավում էր։ Չէ, նոր սկսվեց։ Սոն, արդեն երկու ժամ է սենյակում փակված ես։ Հա, ոչինչ, այսօր լավ չեմ զգում, ինչ անեմ։ Չէ, տենց չի լինի, Սոն, ես ուզում եմ, որ դու էլ գաս մեր հետ նորմալ նստես հյուրասենյակում, բոլորս ընդեղ ենք դու ստեղ։ Սուրեն, ասեցի լավ չեմ զգում ինձ, ինչ ես ուզում, ու հետո բոլորս մի տան մեջ ենք ապրում, ինչ-որ մեկը կարող է հյուրասենյակում հեռուստացույցանայում, ինչ-որ մեկը կարող է խոհանոցում, ինչ-որ բան է պատրաստում, թե ես ես տանը հյուր եմ, անպայման պետք է ժամերին դուրս գամ ու զգաստ ձեր բազմոցին նստեմ։ Տենց մի խոսի, հա։ Ոնց տենց։ Ուզում եմ դու էլ քեզ ես տան անդամ զգաս, ոչ թե գաս փակվես սենյակում։ Կարող ես քո հետ շփվելու համար բոլորը հերթով պիտի ստեղ գան։ Իսկ ինչի, ինչ-որ մեկը ուզում է ինձ հետ շփվի, հա։ Այսինքն։ Լավ, ես 5 րոպեից կգամ։ Ինչ նկատի ունեիր այդ ասելով։ Չէ, ոչ մի բան նկատի չունեի, 5 րոպեից կգամ ասեցի։ Սպասում եմ, կգաս։ Ալո։ Լսի, Սուրեն, այդ կանա տղամարդկությունը տարա, մարդես ուղարկում, որ գանքո հարցերը լուծեն, հետո հետը չես գալիս, ու այդ քիչ չէր մի հատ էլ միլիցիա ես մեր վրա բերում։ Ինչ ես ասում, արա, չեմ հասկանում։ Ինչ պետք է ասեմ, արա, մենք մեր հարցերը լուծել էինք, բայց այսօր սոսի հետևից միլիցեք են եկել տուն, ու հետո էլ մեր վրա են դուրս եկել։ Ես կապ չունեմ, մտածում ես ինչ ես ասում։ Բա ով ա դիմել, արել ես գոնե արածդ խոստովանի։ Կարող ես սոսը էլի մարդկանց ա գցել, իրանք էլ գնացել դիմել են։ Ինչ հեքիաթներ ես պատմում։ Արա, արա, դու հեչ տղա չես, ես արդեն գործ ես տալի, հա։ Դու հասկանում ես ինչ ես ասում, ես տենց բան չէի անի։ Արել ես, բա միլիցեքը որտեղից իմացան։ Չգիտեմ, ես ամեն ինչը ուրիշ տեղից ա գալիս, գնացեք ճշտեք։ Լսի, սոսին ռոզիսկ են տվել, հետո մեր վրա են դուրս եկել, ու այդ նույն փողն են ման գալիս, հետ մենակ քեզնից կարար դուրս գար, մարդ ես ուղարկում, որ գործեր էդ կարգավորի, հա, միլիցիա ես խառնում։ Ես կճշտեմ, կպարզեմ ինչ ա կատարվել, կասեմ։ Կարող ա այդ պարզելու համար էլ միլիցեքին դիմես, մենք քեզ դեռ կտեսնենք, դու էսի չես մարզելու, սոսի աղբերն էլ ա գժված։ Մամ, դու ես զանգել ոստիկանություն։ Ինչ ա եղել։ Քեզ եմ հարցնում, դու ես զանգել ոստիկանություն։ Ինչ ա պատահել։
Վայ, տղա ջան, ինչեր ես խոսում? Ում հետ ես խոսում? Մամ, ես քեզ խնդրել էի։ Դե վերջացրու հենց հիմա։ Էդ երբ մեծացար, որ հիմա էլ ինձ արգելում ես, ինչ որ բաներ անել։ Ուրեմն այն մարդը մեր գումարը առնի փախնի, մենք էլ մեր արդար քրտինքով փակենք հա այդ պարտքը, ինչ հետ է կինդ ճոխ կյանքա ուզում։ Ես? Բայց ես ինչ կապ ունեմ։ Դու սուս հա, դու մի խառնվիր մոր ու տղայի խոսակցության մեջ։ Սեդա, կբացատրես ինչ ա կատարվում։ Էն ա կատարվում, պապ, որ մաման զանգել է ոստիկանություն, ու դու հիմա հասկանում ես ինչ ա կատարվելու։ Ես գիտեի, որ ես եմ մեղավորը, դե հասա իմ ինչ գործ, ինչ եմ ես խառնվում, ինչ էլ անեմ, միևնույն է մեղավորը ես եմ։ Վրա մի տուր, հա, համբերի, դու ես ոստիկանություն գնացել։ Չէ, ես ոստիկանություն չեմ գնացել, ես մեր Տիգրանին եմ ասել, Տիգրանն էլ ասելա, որ ամեն ինչ կանենք, որ ես գործը անաղմուկ քննվի։ Դու չես էլ պատկերացնում, թե ինչ պրոբլեմի մեջ ես գցել ինձ, չգիտես ինչ ա նշանակում ոստիկանություն զանգել։ Ո՞վ էր քեզ ասել, որ նման բան անես։ Դու ինչ գործ ունես ոստիկանների հետ։ Ինչու ինձ հետ չես խոսել։ Ես չգիտեմ ինչ ա լինելու, բայց քեզ, մամ, Սեդա, ինչի ես ինքնագլուխ նման բան արել, հա? Ինչի՞, դու ամբողջ օրը աշխատես, որ այդ աշխատածդ փողը տանենք ուրիշին տանք, հա? Սա մեր տղու սխալն է, մենք կլուծեինք հարցերը։ Սրանք տղայական հարցեր են, նրանց մոտ հարցերը լրիվ ուրիշ ձև են լուծվում։ Բայց այդ հարցը արդեն լուծված էր, պապայիս ընկերը խոսել է այդ տղաների հետ ու ասել է, որ այդ ամբողջ գումարը ինքը կտա։ Ոնց, երբ, աղջիկ ջան։ Երեկ ա եղել, Սուրենը չի ասել ձեզ։ Դու հենց խոսում ես, հա, ու դու դեռ խոսում ես, հա, այս ամեն ինչի մեղավորը դու ես։ Սեդա, հենց հիմա սուսմ են, հա։ Սպասի, եթե շարունակես տղայիս իմ դեմ տրամադրել, Սոնա աղջիկ, դուք արդեն չեք հասկանում, թե ինչ եք ասում։ Ես արդեն չգիտեմ ինչ բարերով ասեմ, ոնց բացատրեմ, որ հասկանաք, ես Սուրենից երբեք ոչինչ չեմ ուզել։ Բա ինչի գնացիր, հմ, տղայիս ամենադժվար պահին թողեցիր ու գնացիր, չէ՞։ Գնաց, որովհետև հայրն այդպես ուզեց, դեռ լավա, որ հետ ա եկել։ Էդ ինչ ես ասում, այ մարդ։ Ասում եմ, որ քեզ մոտ հետ գալու համար ամուր նյարդեր ու կամքի ուժ ա պետք։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, ուրեմն ես ամբողջ կյանքը քո հետ անցկացնեմ, դժվարությունների, փորձությունների միջով անցնեմ, որ դու ինձ այսօր այդպիսի պատասխան տաս, հա, որ դու այսօր օտար աղջկա պաշտպանես, չէ։ Ես արդեն չեմ հասկանում, թե դուք ինչի եք այսպես խոսում, անկեղծ չեմ հասկանում։ Երիք եղավ էլի։ Սուր, ամեն ինչ այդքան լուրջը։ Հա, շատ։ Բայց ինչի՞ չէիր ասել, որ այդ պարտքի հարցը արդեն լուծված է, եթե մամատ իմանար, հաստատ տենց բան չեր անի։ Սուն, քո կարծիքով հեշտ է իմ համար խոստովանել, որ ուրիշն է գնացել իմ հարցերը լուծել, ու ես էլ տեղյակ չեմ եղել, այն էլ հենց ինքը։ Ես հասկանում եմ, մամայդ։ Իսկ ինձ հնարավոր է հասկանալ, թե երբ որ ես խոսում եմ, ինձ ոչ մեկ չի լսում։ Սուրեն, ես չեմ հասկանում, ինչ ես հիմա իմ հետ այդպես խոսում։ Սուն, դու ուղղակի չես պատկերացնում, թե դա ինչ ա նշանակում իրանց համար։ Լավ, հանգստացի Սուր, մենք մի բան կմտածենք։ Ինչ, ինչ պիտի մտածես, էլի պիտի պապայիդ ասես զանգի Դավիթին, հա։ Ինչ ես խոսում, Սուրեն, գոնե հիմա կարող ես Դավիթի անունը չհիշել։ Ես կարող եմ Դավիթի մասին չհիշել, դու կարող ես։ Չէ, ես արդեն անտանելի ա, Սուրեն, ես իրոք արդեն անտանելի ա, ես չեմ հավատում, որ ես ամեն ինչ իմ հետ ա կատարվում, Սուրեն, ոնց կարող էր իմ կյանքը երկու ամսում սենց վատը դառնալ։ Իմ հետ ա չէ քո կյանքը սենց վատ, պարզ ա, բա ինչ կլինի։ Ես չգիտեմ էլ ինչ ասեմ, Սուրեն, ինչ ես քեզ այդպես պահում, ինչ ես տենց բաներ խոսում,
դու մի քիչ առաջ ասում ես, որ կփորձես ուղվել, որ կփորձես ավելի լավը դառնալ։ Բայց դու ինձ թողնում ես, որ ես իմ խոստումը պահեմ։ Ամեն անգամ խանգարում ես, չես թողնում կարողանամ իմ ուզածը անեմ։ Ալո։ Արա ախպորս բռնել են Մոսկվայում։ Դու դրա տակից դուրս գալու ես, հա՞։ Դա Օհանը զանգեց, ասեց գալիս է։ Շատ լավ է։ Ապեր, այս դեպքերի մասին պետք է Օհանին տեղյակ պահենք։ Ես կխոսամ հետը։ Այստեղ ամեն ինչ հանգիստ է։ Հա, հանգիստ է։ Շատ լավ է, դե զգուշ եղեք։ Լավ։ Բարի գալուստ։ Ապրես դավ ջան, ոնց ես։ Բարնում։ Ուզում էի տուն գնայի, Աշոտն ասեց ինչ-որ խնդիր կա, բանա եղել։ Եղել է, լինելու է ու շուտով։ Ինչ է եղել։ Որ քաղաքում չէի, դրա համար քեզ չէի ուզում տեղյակ պահել, զանգի ասել։ Դավ, մի անգամից ասա, տեսնեմ ինչ է եղել, գիտես չեմ սիրում երկար նախաբաններ։ Ոն, թակարդ էին սարկել ու ուզում էին Ստելային առևանգեին։ Ինչ։ Երբ է եղել։ Ստելան ուր է։ Ստելան տանն է ու իր այդ ամեն ինչ նորմալ է։ Նենց ստացվեց, որ ես էլ էի հետը։ Ովքեր են եղել դրանք, ուր են հիմա, ինչ ես արել դրանց հետ։ Դեռ չեն գտել, չգիտեմ ովքեր են։ Ու նենց էլ չի, որ ես ամեն ինչից տեղյակ եմ։ Դու ավելի լավ կարաս իմանաս, ում էր պետք, որ սենց քայլի դիմեին ու սենց քո հետ վարվեին։ Está o parque.